Western Armenia TV եթերում ենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեզ հետ զրուցելու համար։ Օգնում եմ ձեզ, շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, թերևս այսօր շատ կարևոր օր է եւ կուզեի զրուցել հենց այդ թեմայի շրջանակներում, որն է 1920 թվականի հենց այսօրը նոյեմբերի 22-ին Վուդրո Վիլսոնը ստորագրեց իրավարար վճիռը, որով ամրագրված էր Հայաստանի իրական սահմանները։ Իրավարար վճիռը անժամանցելի է եւ արդիական մինչ օրս։ Գիտենք, որ դուք մեծ աշխատանքներ եք տանում վճիռի իրագործելիության շուրջ, մի փոքր խոսենք այս մասին։ Այո, առաջինը երկու կարևոր գետ գա այսօր նշելու։ Իրավարար վճիրը, որ ստորագրել է շուշ, ինչպես որոշիկ Ուդրո Վիլսոնը, նախագան, 28-րդ նախագան Միացյալ Նահանգների, եւ մենք կալ դգնշենք այսօր մեր ռամանատարի Լեոնիդ Ասկալյանի ծնունդյան օրը։ Հիմա անդրադառնալով իրավարար վճիրի հետ կապված, պետք է ճիշտ հասկանանք, որ իրավարար վճիրը անշուշտ ուղղակի կապունի 89, 90 և 91 սևրի տաշնագրի օդվազներուն հետ, որովհետև իրավարար վճիրի ստորագրման համար պետք է նախ տարբեր կողմերը նստին եւ պայմանավորվեն, եւ Սևրի տաշնագիրը այստեղ ինքն է այդ պայմանավորվելու, եւ այդ ինքի վրա է, որ նախագահ Ուդրո Վիլսոնը վերջնականապես ստորագրել է իրավարար վճիրը, որ պաշտոնապես, եւ նորեն կկրկնեմ, պաշտոնապես գնշե սահմանը, միջազգային սահմանը Թուրքիո եւ Արևմտյան Հայաստանի հետ, աշվի առնելով եւ գտնաբերել, որ ամիջապես չի չափում, իշքան կարեւոր է, բայց աշվի առնելով, որ ամբողջ դարաշրջանին առաջին միջազգային սահմանը է, որ իրավանական դեսանգյունեն դե յուրե աստատում է երկու պետություներու սահմանը։ Հետո այդ իրավարար վճիրի ստորագրման հետո անշուշտ տարբեր անցակորձ ուժերը, քաղաքական ուժերը փորձեցին բաժանել մեր Միացյալ Հայաստանը, որ հիմնավորվել է, եւ մասնավորապես կնշեմ, որովհետեւ շատ գեղձիկներ կան այդ մասին, Միացյալ Հայաստանը հիմնավորված է Արևմտյան Հայաստանի, ոչ Երևանյան Հայաստանի ոևէ որոշումի վրա։ Նորեն գսեմ, որ այդ քաղաքական ուժը, որ Բաթումում ստորագրել է պայմանագիրը թուրքերուն հետ, այդ Բաթումի պայմանագրի իման վրա ստեղծեցին իբր թե Կովկասի հայկական հանրապետություն, առաջին հանրապետություն, որ գցեն, ադալ գերձիկ մնե, այդպես բան չի գա, գա մինակ եւ մինակ Միացյալ Հայաստանը, որ բոլոր ճանաչումները ստացել է միջազգային օրեն։ Այդոր համար այդ իրավարար վճիրը շատ-շատ մեծ նշանակություն ունի, որովհետեւ մինչև անժամանակ են, մինչև այսօր, տարբեր պատերազմները կստեղծեն փոխելու համար այդ իմքերը։ Այդ իմքերը փոխել պետք է, որովհետև անշուշ գուզեն լրիվ վերջացնել Արևմտյան Հայաստանի հարցը, գուզեն, որ կիսատ մնա, ժամանակավորապես մնա Արցախյան հարցը, եւ այդպես ասեն, թե իբր թե նոր ավելի ուժեղ գարկավիճակ դալու համար այսօրվան Երևանյան Հայաստանի։ Պարոն Աբրահամյան, մի փոքր կներկայացնեք նաև Արցախի մասով, այժմ ինչ է կատարվում եւ ինչ նպատակ ունեն իրականում տարբեր քաղաքական ուժեր։ Նորեն գսեմ, Արցախը Միացյալ Հայաստանի մաս կգազմի,
եւ սա աստատված է միջազգայինորեն, ադորամատ բادرազմները կսկսին կստեղծեն, որբեսի անջատեն Արցախը եւ իբրտե առանձին անկախություն ստանա Արցախը, անշուշտ մենք գիտենք, որ ադբեսպան չի լինելու, բայց ինչ կնեն, ամբողջ հայության էներգիան, ուժը գտանեն մի փագուղի ճանապարհին վրա, որբեսի հայությունը չի պաշտպանի իր ամբողջականությունը։ Ադե, հիմնական խնդիրը մեր մոտ, ադե, որ մենք կուզենք, որ տարբեր լրատվական միջոցները ճիշտ մշակեն քաղաքական դաշտը, որպեսզի ոչ ամբողջ հայությունը չի պաշտպանի, ասենք թե առանձին մի Արցախը, առանձին մի Հայաստանի Հանրապետություն կամ առանձին, չեմ գիտեր, իսպյուրք մը, կպատկերացնեք, որ ավասար ձևով գտնեն Հայաստանը, Արցախը ես պյուրք, առանց Արևմտյան Հայաստան անշուշտ, առանց Արևմտյան Հայաստան, ադորամար այդ քաղաքական ուժերը ամեն ինչ գնեն, որպեսի հայությունը փագուղի քաղաքականություն դանի, փագուղի իրավունքները եւ գերձ իրավունքները, իբրտե իրավունքները պաշտպանեն, որպեսի հայությունը չի պաշտպանի իր պետականության ամբողջականությունը։ Պարոն Աբրահամյան, դուք տարբեր փաստաթղթերում նշում եք հայերի բնիկության իրավունքի մասին, բայց այսօր կեղծ թեզ է շրջանառվում, որ հայերը ինչ-որ տարածաշրջանում, դա կլինի Արցախում կամ Արևմտյան Հայաստանի բնիկ տարածքներում, փոքրամասնություններ են։ Այս մասին ինչ կասեք, սա ինչ թեզ է, որը որ նետվել է մեդիադաշտ։ Առաջինը ճիշտ չի, որովհետև իրական ովևէ աշվարկ չի գա Արևմտյան Հայաստանի տարածքում, քանի հայություն կա։ Եվ որ գոհոսինք հայության մասին, արևիները, թուրքացած հայերը, թաքնված հայերը կամ տարբեր տեսակ հայերը աշիվին մեջ են կամ չէ, բայց աշվարտ չի գա։ Եվ մենք մասնավորապես չենք քնել, բայց տեղեկություն շատ լուրջ իմքեր ունենք։ Երկրորդը, գիտեք ինչ գա, ոչիչացնելով հայությունը, անընդհատ ոչիչացնելով հայությունը, դեղահանելով հայությունը, այսօր ասել, որ հայություն չի գա, բայց հայություն չի գա ինչ պատճառով, ինչու համար, ինչ կատարվել է, որ իբրտե, որովհետև գեղձիկն է, հա, հայություն չի գա։ Ադոր համար գներեք, բայց ես մինակ մեղք կգտնեմ, որ մեր հայրենակիցները շատ գլսեն ադգերձիկները, եւ ադգերձիկներուն նիման վրա իրենց միտքերը գծեւավորեն։ Ես ուղագի կրնամ ձեզի ասեմ, եւ աստադեմ, եւ վերա հաստադեմ, որ մեր ազգը մեծ ազգ մեն է, մենք աշխատանք ունինք անշուշ մենք մեզի միավորելու, բայց շատ մենք ունինք լզակներ միավորելու, որ ոչ մեկ պետությունը չունի, ոչ մեկ պետություն չունի։ Նայեցեք, թուրքերը կփորձեն իրենց միանալ թուրքերենի լեզվի վրա, ասենք թե անոնք կդան, որ թուրքերենը մի լճակ մնե, որպեսի ամբողջ իբր թուրքական կամ ոչ թուրքական ցեղերը միավորեն, բայց մենք որպես հայ ատկան մենք ունենք հնարավորությունները միավորելու։ Առաջինը անշուշտ մեր բնիկության, նույնիսկ եթե մեր մեջ մեկ օկի կամ երկու օկի կան, որ գաշխատին, որպեսի գեղձեն մեր բնիկությունը եւ մեզի Էդվորդի պես ներգայացնեն, անոնք շատ քիչ են եւ ուժ չունին եւ չեն գրնար մեր քաղցությունը, մեր քաղցր երկրի ամեն ինչը, մեր բնությունը, մեր ամեն ինչը փոխել մեր մեջ, մեր արմատները, մեր ցավերը, մեր ինչ որ մեր ծնողները անցել են, չեն գնալ փոխել։ Մեր ազգը շատ ուժեղ է այդ կողմերը, որովհետև այդ փորոր ցավերը իմ կերնեն մեզի միավորելու, եւ կմիավորեն, մի մտածեք, այդպես չէ, որ
մեկ երկու օքի չեմ գիտեր ինչ լրատվական միջոցների միջոցով գարան մեզի մեր իմքերը փոխել նույնիսկ գսեմ ցեզի ուղագի այսօրվան Հայաստանի Երևանյան իշխանությունն էլ չեն գրնալ փոխել ինչ որ ըստեղ զվել է 1000 տարիների իրեր մեկ բանն էլ գրնանք ավելացնել որ եթե օրագարկում պետք է անցնել ասենտե եթե Երևանյան իշխանությունը պետք է անցնի Արցախը որովհետեւ խաղաղությունը ստանա նախ անցել են Աթխաղությունը ստանալով այրու դարի առաջ անցնել են Արեմեդյան Հայաստանը, բայց խաղաղությունը չի լինի։ Գասկնակ ինչ կա, խաղաղությունը բդուղման է, խաղաղությունը պիտի ստանաս, եթե տուն համապատասխան համագարկներ էլ կստեղծես աթխաղությունը պաշտպանելու համար։ Խաղաղությունը սկիզբը չէ, խաղաղությունը վերջն է, բդուղն է, արմատը չէ։ Մենք բոլորս կուզենք հայ վիճակին մեջ ապրել, որովհետև մենք կնավորություն ունենք զարգանալու, ուժեղանալու մեզի։ Խաղաղությունը գրնա մեզի օգնե, մեզի զարգանալու, ադոր համար ամեն ինչ կնեն, օդար եւ անսակորս պետությունները եւ ամեն ինչ կնեն նալ տարբեր քաղաքական ուժերը, որ գտնվին մեր տարածքում, որպեսի խաղաղություն չի լինի։ Ադոր համար մենք գոմեն իբրտե խաղաղությունը գուզենք, մյուս գոմեն ամեն ինչ կկատարվի, որ խաղություն չի լինի, և այդ ձևով մենք կգտնվինք այդ ճգնաժաններուն մեջ, ինչպես որ հիմա կա։ Ադոր համար մենք լավ գիտենք, որ ամեն ինչ խապեպա քաղաքականություն մնե, որպեսի հայությունը չի միավորե իրենց իմնական իրավունքները պաշտպանելու, իրենց պետության ամբողջականությունը չի պաշտպանելու, Եվ նորեն գսեմ ցեզի, այդ կոալիցիան, որ գա մեր գլխի վրա, չի աչողվելու։ Մինչև այսօր չի աչողվեց, եւ իսկականից չի աչողվելու մեզի այդպես ոչնչացնելու համար, սա ամեն ինչ ժամանակավոր է, մեր թիմադրությունը ստակ է, հայության թիմադրությունը ստակ է ամբողջ աշխարհում, եւ մանավանդ այդ տեսակ ճգնաժամներուն մեջ, մեր ինքնությունը կվերագայնվի եւ շատ արագ ծովով Արեմեդյան Հայաստանի տարածքում։ Շատ է դա կրկիր ժամանակները կսպասեն մեզի։ Եվ մանավանդ, որ մենք հիմա պիտի մտնենք ընտրական արշավների մեջ, մեր խորհրդարանի պատգամավորները ընտրելու։ Ես կոչ եմ անում ամբողջ հայությունը, միավորեք, դուք էլ ձեր թեկնածություն ներկայացնեք որպես գամավորներ։ Շատ կարևոր է, որ ամեն դեր մենք պաշտպանենք մեր հիմնական իրավունքները, մեր պետության ամբողջականությունը, մեր բնիկությունը, որովհետև մինակ այդ ճանապարհով գտնանք վերագայնել մեր ազգը, մնացած գերձիկներն են, կուսակցական բզդիկ շարժումներն են, որ մինակ եւ մինակ անձնական շայրի Երևը գերտան, բայց ոչ պետական շահերի։ Պարոն Աբրահամյան, այսօր նաև շատ խորհրդանշական օր է, քանի որ այսօր Լեոնիդ Ազգալդյանի ծննդյան օրն է, ով դեռևս Արցախյան պատերազմի ժամանակ ասել է, չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչ կասեք այս մասին, քանի որ գիտենք, որ նա ձեր հրամանատարն է եղել նույնպես։ Մեր հրամանատարը Լեոնիդ Ազգալդյանը Իմնավորել է այդ քաղաքը, որ այսօր կշարունակեն։ Ինքն էլ նշել է եւ առանց իսկական գերձը, ինքը նշել է, որ Արցախ Հայաստան է եւ վերջ, ինչպես Արեմեդյան Հայաստանը, ինչու հայությունը այսօր չի պաշտպանի, մեծ քանակով չեն պաշտպանելու Արեմեդյան Հայաստանի իրավունքները, որովհետեւ Արեմեդյան Հայաստանի իրավունքները պաշտպանելով մենք կպաշտպանենք Արցախյան իրավունքները նույն ձևով, նույն մանակա, մենք չենք բաժանում, չենք ովևէ միտքը չունենք բաժանելու մեր պետականությունը։ Պարոն Ասկալդյանին իմնական քաղաքը ադ էր։ Հետո անշուշտ պարոն Փաշինյանը նույն
Պարոն Ասկալյանի փարերով 2018-ին կամ 19-ին գներեք Ստեփանակերտում ինքնալ հայտարարել է Արցախ Հայաստանը եւ վերջ եւ մենք հետո տեսանք ինչ կատարվեցավ։ Նայեցեք ինչ առաջին առանց նշելով որ այդ փարերը Լեոնիդ Ասկալյանի փարերն էին։ Ադալ արդեն գերզիգը ասեց սկսի։ Հետո Լեոնիդ Ասկալյանը ինչ արավ։ Ինքը ամեն ինչ արավ։ Զինված ուժերը արավ։ Մեր ողնաշխարը պաշտպանեցավ, որպեսի իրականացվի իր ասածը։ Ոչ ագարակ, ինչպես որ կատարվեցավ 2020-ին։ Ադորամար, ես ինչ կասկնամ այստեղ, կասկնամ, որ ամեն ինչ մտածված է, ձրակիր մգա, որպեսի հայությունը շխվի, իր հիմնական իրավունքները չի պաշտպանել։ Նորեն գսեմ, չի աջողվելու, չի ստացվելու, ատկան միլիարդեր թափեցին մեր գլխի վրա, նորեն պատրաստ էին սեղասպանել մեզիկը, պատկերացնեք, մանավան, որ ներքին գարկով կարողացան ոևէ ձևով վնասել գսեմ մեր զինված ուժերը, ներքին գարկով վնասել, արդակին ձևով միջազգային կոալիցիան ստեղծել ամբողջ թափելու համար, ամեն ինչ թափելու համար Արցախի ժողովրդի վրա, հայության վրա, եւ նորեն չի աջողվեց, եւ չի աջողվելու։ Մինակ եւ մինակ մեկ գործ ունինք հիմա ընելու։ Մենք մեր անպայման Արևմտյան Հայաստանի իմքի վրա վերագայնենք մեր պետականությունը։ Նորեն կնշեմ, Արևմտյան Հայաստանի իմքի վրա վերագայնենք մեր պետականությունը։ Իսկական, ոչ ինչպես որ գսեք Երևանում ֆոկուսի մեջ մի բան։ Գրդան կնել, բոլոր հնարավորությունները ունին կնելու, պետություներ կան, որ պատրաստ են մեզի թիկուն կայնելու, շատ պետություներ կան, մանավանդ այդ պետությունները, որ ստորագրեցին կամ վավերացրեցին նայած իրենց սահմանադրություն, համապատասխան սահմանադրություն Սևրի դաշնակիր։ Մենք գրդանք առաջ գնալ եւ ամեն ինչ պիտի անենք առաջ գնալու համար, գնայինք ինչ որ կկատարվի, բայց չենք էդ ենտակա չենք ադ ամեն ինչի, ես հետ ադ գերծ քաղաքականության ենտակա չենք, մենք ունինք մեր օրակարգը եւ մեր օրակարգով առաջ գրտանք։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ այսօր մեզ իշադագի օրեր օրմնը։ Գիտեք ինչ կա, Լեոնիդին հետ մի բան գսենք, որ մեր սարերում մեր ժիվորների օքիները մնացին եւ անոնք են, որ պիտի շարունակեն պայքարելու, եւ իսկական ադբես է։ Շնորհակալություն ձեզ։ Մենք ենք շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։